Տվյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս բարև ձեզ դուք միացել եք երկրի TV Մեկ Թոք Շոուին։ 3 երեխաների ծնողներ Արտժունն ու Հասմիկը անորոշ իրավիճակում են իրենց ավակ որդու առողջական խնդիրների պատճառով, որոնք ակնհայտ դարձան 2016 թվականից։ Ինքը դպրոցից տուն եկավ։ Տուն եկավ ինքը տակը առած էր։ Սոցիալական խնդիրները դնելով մի կողմ, Էրիկի ծնողները փորձում են ամեն հնարավոր ու անհնարին քայլեր ձեռնարկել որդուն առողջ տեսնելու համար, սակայն մինչ օրս դա նրանց անել չի հաջողվում։ Շատ վատ վիճակում էր, միջև հիմա էլ ինքը շատ վատ վիճակի մեջ հայելի, որ ինքը ինչ-որ մի տեղ գնալու չի ուզում կատանից, ասմա ես տանը կմնա։ Իրավիճակը ավելի բարդացավ, երբ 2 տարի առաջ Արձրունի առողջական վիճակը վատացավ ու ընտանիքը զրկվեց միակ աշխատողից։ Այդ ստրեսից ամուսնուս ինչ-որ ինֆոկտ խփեց։ Ընտանիքը Լոռու մարզի Գուգարք համայնքից երկրի TV Մեկ Թոք Շոուի տաղավար է եկել պատմելու համար առողջական խնդիրների ու սոցիալական վիճակի դժվարությունների մասին։ Անորոշ վիճակում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Անորոշ վիճակի ու առողջական խնդիրների մասին առաջինը եկեք զրույցը սկսենք Արտժուն Սաքանյանին տաղավար հրավիրելով, դիմավորեք։ Բարի երեկո Արտժուն, համեցեք խնդրեմ, ինչպես է ստեղծվել ձեր ընտանիքը։ 2004 թվականից ծանոթացրել են Հասմիկի հետ, շփվել ենք, այնպես մի ամիս հետո ամուսնացել ենք։ Միտք ունեիք, բայց ամուսնանալու այդ պատճառով էիք սկսում ծանոթանալ աղջիկների հետ, թե հարազատներն էին ստիպում։ Եկեք կարելի է հենց էլ ասած, որտեղ արդեն մայրիկս խնդիրներ ուներ այդ ժամանակ, համարոս։ Ինչով գրավեց Հասմիկը ձեզ։ Որև իր համեստությունը, բանը, որ հենց նայեցինք իր նայվածքը, բանով հենց համեստ էր ձեզ նայում։ Եկեք տեսնենք, թե ով է այդ համեստ աղջիկը, ով արդեն այսօր 3 երեխայի մայր է, Հասմիկ Այվազյանն է մեզ միանում, դիմավորեք։ Բարի երեկո, դուք էլ պատրաստվում էիք ամուսնանալ, ինչ-որ մեկը, չգիտեմ, ստիպել են, ինչ է եղել։ Հա, չէ, ուզում էի ամուսնանալ, այդ տարիքս արդեն մեծանում էր, 25 տարեկան էի արդեն։ Դրա համար ծնողներս էլ էին ուզում, որ ամուսնանայի։ Դուք ինչի համաձայնության նշան տվեցիք Արտժունին։ Իսկ պահը գրավեց, որպես, ինչ ասեմ, սիրահարվեցի։ Սիրահարվեցիք։ Հա, հիմա պատասխան չունեք պաստորին, հա, ոնց հասկանում եմ դրա, թե ինչ է կատարվել։ Ամուսնական կյանքը ոնց է եղել, իվերջո 3 երեխա եք ունեցել համատեղ, ամուսնության սկզբնական շրջանը հայրական տանն եք ապրել ծնողների հետ Արտժուն։ Այո։ Ինչ եք հետո առանձնացել։ Սկեսուրս առողջական խնդիրներ ուներ, երեխեքի հետ շխորին չէր կարողանում էլի, ինքը հետո ոնց որ անընդհատ զրբան այդ ձայներին, ինքը էպիլեպսիա հիվանդ է, դրա համար մենք առանձնացանք, որ ինքը հանգիստ լինի, պատճառն է դա եղել։ Իսկ մայրիկը ում խնամքի տակ է։ Ազատ տեքր ունենք, իր խնամքի տակ է, բայց որ աշխատանքի է գնում, մենք երկուսով գնում ենք, իրան խնամում ենք։ Մենք ձեր ամուսնու պատմությունից իմացանք, որ ինքը ամուսնությունը արագացնում էր նաև նրա համար, որպեսզի մայրիկը խնամք ունենա։ Գոնե ես այդպես հասկացա, որ մայրիկը հիվանդ էր, ինչ-որ կնոտ ձեռք էր պետք։ Եվ դուք ամուսնանում եք և որոշում եք առանձին ապրել կարճ ժամանակից հետո։ Կարող ենք մենք ենթադրել, որ ինչ-որ խանգարող բան կար ձեր հարաբերությունների մեջ։ Չէ, չի եղել։ Միայն երեխաների խնդիրը, որ ինքը չէր կարողանում այդ ձայներին փոքր էին էլի։ Քանի երեխա ունեիք արդեն։ 3։ Արդեն 3-ն է կան, երբ որ բաժանվեցիք, այսինքն որոշ ժամանակ համատեղ ապրել եք։ Այո։ Որոշ ժամանակ համատեղ ապրել։ Ինչ կան էր այդ որոշ ժամանակը, 5 տարի, 10 տարի։ 4 տարի ապրել։ 4 տարի։ 4 տարվա մեջ 3 զավակ եք ունեցել։ Այո։ Տիկին Զինա, սկեսուրի անունը Տիկին Զինա է կրկին, ես առաջարկում եմ լսել նրան, մեր լրագրողը ուղևորվել էր զրույցելու նրա հետ։ Չուզեցին էլի երևի, որ ես շուտ էի վատանան, բան երևի ուզեցան հանգիստ լինեն, ես էլ հանգիստ լինեմ, իրանք էլ
ներչեշնչեն, ճղայնացնում են նա, ներշնչանքը ճղայնանալը շատ ազդնի վրա։ Էրիկը մեկ-մեկ ճղայնացնում ա, վաղտալըմ ճվմ եմ, գորմ եմ, վաղտալըմ բրախմ եմ, արդների դեպքում միշտ գնալ գալ, իրանք էլ են գալիս, մենք էլ ենք գնում, ինա, որ մի քիչ ճղայնանում ա, տակին կերտում։ Էտա մեր մտածմունքը, մեր դարդ կրակը, էտա որ չանի, բուժում էլ չկա, 4 տարի ա, ինչա, ահատին բարգերել վեր կալավ, տարավ, Երևան հիվանդանո չկա, որ տարավ չլի։ Տատիկը խոսում է բացի իր վիճակից նաև ավակ որդու Էրիկի առողջական խնդիրների մասին, երբ են սկսվել դրանք։ 10 տարեկան ժամանակ ինքը դպրոցից տուն եկավ, նկատեցի իմոտ այդ վիճակը, ես բարկաց ասեցի, Էրիկ ջան, ինչի՞ չէ ձեռք բարձրացրել, դուրս գնացե, ինքը ոչինչ չասավ, հետո մի 2-3 ժամ հետո նույն ձևի, ես խփել եմ, ասի երևի խաղովանգել չի արել, տակին արելա, չպատկերացրի, որ իմոտ ինչ ա կատարվում։ Հետո ամուսինս տուն եկավ, ասեցի այ արծուն, սենց բան եմ նկատել երեխի մոտ, ու այդ արանք իրամոտ շատ ագրեսիվություն, շատ չարություն, հետո մեկուսանալ իրամոտ, այդպես տարանք մեր մոտի բանը, հիվանդանոցը, մեր մանկակ ամբուժքույրը ուղեգիր տվեց, տարանք սպիտակ հիվանդանոցը, այնտեղ բան արեցին, ասեցին, որ պտի դեղոր այդ նշանակեցին մեր նյարդաբանը։ Այսքը նյարդերից էր։ Մի գուցե նյարդերից էր իամոտ այդ։ Մինչև որ աղտորոշում հստակ չկա։ Աղտորոշում չեն արել, ոչ։ Որովհետև մայրիկը, սկեսուր մայրիկը ասում էր, որ հիվանդանոց չկա, որ տարած չլինեն, չի բուժվում, ինչի մասն է խոսքը տիկին Լամարա։ Ես ուզում եմ մայրիկը մի քիչ ավելի հիմա անկեղծ լինի և միասին հիմա փորձենք հասկանալ խնդիրը ինչումն է, ուրեմ երեխան մանկուց ունեցել է, հա, վարքի խանգարումներ։ Չէ, մանկուց մենք չենք նկատել։ Ձեր էպիկրիզներում այդպես գրված ա, ձեր խոսքից ի դեպ գրված ա։ Իամոտ 10 տարեկանից են նկատել։ Չէ, չէ, ավելի փոքր հասակից, ինքը ոչ սովորական էր իր պահվածքով կամ երեխաների հետ։ Իսկ ինչ է նշանակում, դա ավելի կոնկրետ, այսինքն, որովհետև եթե մայրը կարող է իրավիճակ նկարագրել, բայց բժիշկը պետք է կոնկրետ հստակեցնի, թե ինչի մասին է խոսքը, եթե անգամ վարքաբարական խախտում է նկատվում, դրանք կոնկրետ գործողություններ են։ Եվ ինչպես է իրավիճակը նկարագրել մայրը, ով մինչև 10 տարեկան երեխայի մոտ այդպիսի կոնկրետ խանգարում չի տեսել։ Շատ դեպքերում անամնես հավաքելուց, Տիկին Արամյան, երբ որ բժիշկը կոնկրետ հարցեր է տալիս ծնողին, ծնողը արդեն հստականում է ինչի մասին է խոսքը, որ այսպես ուղղակի ասենք, ունի ձեր երեխան վարքային խանգարում, ծնողը չի ընկալում, շատ դեպքերում ուղղակի չարությունը, ծնողը դիտարկում է ժամանակավոր մանկական չարաճճիություն և այն է դնում է որպես չարություն, բայց մասնագիտական առումով կոնկրետ այդ ագրեսիվ դրսևորումները, չարություն ասվածը, հա, մայրական լեզվով, որ մենք ասում ենք սովորաբար, դա կոնկրետ իրավիճակներին բնորոշող բաներ է, դիտավորյալ ինչ-որ մի բան կոտրել, դիտավորյալ ինչ-որ բան հրահրել, կոնֆլիկտներն, այո, մինչև 10 տարեկան է, և երբ դրանից հետո արդեն ֆիզիոլոգիական խնդիրներ են առաջանում, ես կարծում եմ այստեղ մի փոքր այլ պետք է լինի, մինչև չէ, մինչև մի անգամից դրանից հետո դպրոցից եկա, ավելի միակ նկարագրեք առաջին դասարանը, մի ունեցել ա փոքրուց, նախնական զրույցում ասեցիք, որ գիշերամիզություն ունեցել ա փոքրուց, բայց նշանակում ա դա արդյոք, որ 10 տարեկանում մի օր այն տղան, որը նորմալ գնում էր և իր կարիքները հոգում էր, հա, հանկարծ ինչ-որ կաղանքի հետ կապված խնդիր ունեցավ և մինչև այդ ոչ մի խնդիր չի ունեցել, կորցրեց իր արենցիրը, չհասկացավ, որ պետք ա գնա զուգարան, դա է նշանակում։ Դե գիշերամիզությունը իամոց եղել, անկղապահությունը մենք այդ դպրոցից եկավ այդ ժամանակ նկատի։ Մինչև այդ ամեն ինչ նորմալ ա եղել։ Այո, եկեք հերթականությամբ ու խնդրում եմ իրար լսելու։ Դա խնդիր չէիք համարում, որ 10 տարեկան մինչև ձեր երեխան գիշերները չկարողանում պահել։ Տարել ենք,
Մեր մանկապուժին տարել ենք, ասելա կանցկեն այդ տարիքային ժամանակ։ Իդեպ երկրորդ եղբայրն էլ չէ կարծեմ ունեցել։ Այո։ Տեսեք, խնդրեմ, երկրորդ եղբայրն էլ անմիզապահություն։ Լավ, բայց դեպքում խնդիր առաջանում, եթե չի եղել նման խնդիր, ոնց որ դուք եք նշում, ապա այդ դեպքում ինչի համար եք դուք համապատասխան բժշկին տվել նման ինֆորմացիա։ Ինչ ինֆորմացիա։ Որտեղից բժշկի ինֆորմացիան, որ այս պահին Տիկին Մանուկյանի մոտ է, որ դուք որպես իրավիճակ եք նկարագրել մինչև 10 տարեկան։ Հա, ինքը ասել է ոնց ա եղել։ Այդ ես այն ասել եմ։ Տիկին, հասկիք, դուք ինֆորմացիան տվել եք 10 տարեկանից սկսված, երբ որ սկսվեց, արդեն չէր կարողանում պահել իր կղանքը, դրանից հետո եք նկարագրել բժշկի մոտ։ Այո, նայ դրանից։ Դրանից առաջ նկարագրություն չի եղել երեխայի վարքի։ Դրանից հետո, որ դուք ձեր խոսքում էլ ասեցիք, ավելի դարձավ ագրեսիվ, դարձավ ինքնամփոփ, չէր ուզում շփվել, դրանք եք նկարագրել։ Այո։ Փաստորեն այդտեղ դա է նկարագրված։ Իսկ ես ունեմ իմ ձեռքի տակ մի քանի փաստաթուղթ եւ ամենակարևորը գենետիկա ինստիտուտի եզրակացությունը եւ երեխան ունի բնածին միկրոցեֆալիայով ծնված երեխա է։ Ունի մտավոր եւ ֆիզիկական զարգացման հետամնացություն։ Այսինքն, բոլոր այն անամնեստիկ տվյալները, որ այստեղ նշվում է եւ Արաբկիր բժշկական կենտրոն եւ շատ գրագետի Միչայելուց գրված եւ Սուբ Գրիգոր Լուսավորիչ կենտրոնում, որտեղ պարկել եք, երեխան փոքր տարիքից էլ այլ կենտրոնացման, հա, այդպես խնդիրներ ունեցել է, խաղերին ուշադրություն չդարձնել կամ մի քիչ ավելի եւ այլ մտավոր ինչ որ փոքր, միգուցե դա ծնողի համար թվացել է նորմալ, բայց երբ որ մանրամասնել են, միգուցե դա նոր արդեն արտահայտել է, չգիտեմ։ Միակ փաստը, որ իրանց համար եղել է առիթ, որ կարելի է դիմել բժշկի, երբ որ ինքը արդեն կղանքն է պահել, որի համար տեսեք նույնիսկ պատժել են, որը բացարձակ անընդունելի է։ Հիմա ես ուզում եմ ձեզ, իսկ որն է խնդիրը, որ մինչև 10 տարեկան դա ոչ մի կերպ չի արտահայտվել։ Չէ, արտահայտվել է, ուղղակի դրա վրա իրանք ուշադրություն չեն դարձրել։ Ես նկատի ունեմ այն հանգամանքը, որը ընտանիքը խնդիր է համարում։ Հիմա բացատրեմ, հիմա բացատրեմ։ Ինչի է դա առաջացել 10 տարեկան։ Տեսեք, մանկաբույժները գնահատել են զարգացումը բալային համակարգով եւ պետք է նորմալ լինի 85-ից 115, երեխան գնահատվել է 62 բալ, բավականին ցածր է, որից հետո ուղարկել են գենետիկական, մտածելով, որ հնարավոր է որևէ գենետիկական խնդիր, բոլոր գենետիկական խնդիրները ժխտվել են եւ այստեղ շատ մի կարեւոր միտք կա, որին արդեն ոչ ոք չի հետևել։ Սա հավանաբար Տուրետի համախտանիշն է, որը այո զարգանում է հենց 10 տարեկանում, այդ 7-ից 10 տարեկանում։ Ինչ համախտանիշ է դա։ Այսինքն դա գեր լարվածություն, մկանային խոսքի, մտքի գեր ագրեսիվություն եւ այլ, դա Տուրետի համախտանիշն է եւ դրա հետ կապված որևէ տեղ շարունակական արդեն դուք հետազոտություն չեք արել այդ համախտանիշը հաստատելու համար։ Ու այդ ագրեսիվության պատճառով տանը այսօր տուժում են միու երեխաները, դաթարից հետո կշարունակենք։ Ընտանիքը լորուց ասում է, որ անորոշ վիճակում է։ Ինչ է կատարվում ընտանիքի երեխաների հետ եւ գլխավորապես 14 տարեկանի, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք տաղավար։ Հիշեցնեմ, այս ընտանիքին օգնության ձեռք մեկնելու համար դուք կարող եք այցելել մեր պաշտոնական կայք երակի w.kisabatsnusamutner.com և կատարել առցանց նվիրատություն։ Ձեր յուրաքանչյուր լուման ծառայելու նպատակին շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Տիկին Հասմիկ, մինչև դաթարն էլ ասացիք, որ 10 տարեկանից դրսևորվում էր նաև Էրիկի ագրեսիան։ Ինչ կերպ է դա արտահայտվում։ Եղբայրներին խփում էր, կարելի աթորը էտի ագրեսիվությանը, աթորները շպրտում էր, ինքը իրան խփում էր։ Երեխայի ձեռքն էր կոտրել։ Այո, փոքրիկիս, երրորդ երեխայիս ձեռքը կոտրելա։ Անընդհատ համակարգչային խաղերով է զբաղված, օրեր, ժամեր շարունակ, մեր անցկացրած ժամերը ձեր տան նկարահանում են, Էրիկը միշտ էս վիճակում է եղել։ Այսինքն դպրոց չի գնում, Տիկին Հասմիկ հիմա, գնում է գնալուց հետո, որ գալիս է տուն, ամբողջ օրը համակարգչի առջև է կանված, մենք սա բազմիցս անգամ ասել ենք, միշտ ծնողներին էլ ասում ենք, համակարգչային խաղերը իրենցով արդեն դրթիչներ են համարվում, այսինքն երեխան առանց էդ էլ ունի վատ հոգեվիճակ, ապրումները իր չեն համապատասխանում եւ ավելի ինքը դրթվում է ագրեսիվ վարքի եւ գործողության։ Ուշադրություն դարձրեցիք ինչ խաղերի մասին էր
խոսքը։ Ամենասարսափելին է նա, որ ցանկացած պարագայում անգամ նույն երբեմն մենք էլ ինչքան էլ հասուն տարիքում ենք ու համարում ենք, որ որևէ խնդիր չունենք, երբ համակարգչային խաղերով ենք զբաղվում, երբ որ պարտվում ես կամ ինչ որ խնդիր ալ ակամայից դու նյարդերը տեղի ա տալի։ Հիմա Խնդրիան, բայց իր մայրիկը նախնական զրույցի ժամանակ շղթում էր, որ տղան խաղերա խաղում, ասում էր, որ միայն հայկական մուլտեր ա նայում։ Չէ, ասի տանկի օնլայնն էլ ա խաղում։ Այդ երկուսն է։ Ես պնդեցի, հարցրեցի, խաղեր խաղում է, թե որ դուք ասիք միայն նայում է հայկական մուտքը։ Չէ, ես հետո ասեցի, որ տանկի օնլայնն է խաղում, բայց ամենաշատը մուլտիկներ այն։ Տանկի օնլայն, երբ որ հանկարծ իրա տանկին կրակում են, տանկին վնասում են, ինքը պատկերացնում եք, ինչ նervայնանում ա դրա ժամանակ։ Նervայնանում ա։ Եթե նույնիսկ խաղային բովանդակությունը նման լարվածություն էլ չպահանջի ուղակի զուտ գործողությունների առումով, արդեն երեխան այդ քան ժամ անցկացնելով ուղակի էկրանին աչքերը հառած եւ անշարժ վիճակում նստած արդեն նյարդային համակարգը։ Հիմա եթե անկեղծ, քանի ժամ է համակարգչի դիմաց անցկացնում օրվա մեջ։ Եթե թողեն օրվա մեջ, ցավոր կդրքեն թողում իրան։ Ինչքանն եք թողում։ Դեռ մի քիչ ժամ անցած թողում ենք ու էլի հեռացնում։ Թողելուց էլ երեխայի պարագայում չէ, 30 րոպեով չի սահմանափակվում, դա վստահ ասեմ։ Նաման եթե ունի նման վարքային խանգարումներ, նման երեխաներին հանելը համակարգչի արջևից ավելի բարդ է լինում։ Եթե դուք կտրում եք համակարգչային խաղից այդ պահին, պիտի փոխարինող ինչ-որ մի բան առաջարկել երեխային, այլ զբաղվածություն պետք է տալ։ Նման դեպքում իր վարքը ավելի է վատանալու։ Ես իհան բաց կրկնակի այդ ամենը, որովհետև դուրս էլ չի գալիս տանից, այսինքն անընդհատ կենտրոնանալով եւ տան 4 պատի մեջ, վստահ եմ երեխաների հետ էլ ագրեսիայից հենց իրենք էլ կխուսափեն, որ շատ խաղան, նշանակում է անընդհատ այդ երեխան համակարգչի արջևում հատ։ Չի շփվում ինքը, էդի ապա։ Այդ 10 տարեկանից հետո սկսեց այդ վիճակից դեպքից հետո սկսեց առաջանալ։ Տեսեք, այսինքն առաջացել է հոգեբանական երկրորդային բարդույթ, որը որ բխել է իրավիճակից, չես կարող ասել երեխան ինչ ապրումներ է ունեցել, ինչպես է գնահատել իր կարգավիճակը եւ ինչ վախեր ունի հետեւաբար կրկնվելու, որը որ մեկուսացման է տանում երեխային, սոցիալական իր կարևոր միջավայրի զրկվում է, որը որ շատ բացասական է։ Տեսեք, ես ինչի վրա եմ կարևոր շեշտ ուզում դնել, ծնողների մեծամասնությունը մեր երկրում տեղեկացված չէ նման հատուկ կարիքներ ունեցող երեխաների հետ վարվելու կանոնների մասին, կամ ինչ առանձնահատկություն է պահանջում նրանց այդ խոսքը եւ այլն։ Մենք առաջին հերթին այս ընտանիքին օգնելու համար պիտի բացատրենք, թե ինչ կերպ դա տեղի պիտի ունենա, ինչ կերպ պիտի լինի հատուկ խնամքը եւ նախ եւ առաջ վերաբերմունքը ծնողի։ Արմեն Մուրադյան, իրանք պարկել են Արբես վերականգնողական կենտրոնում եւ շատ մանրամասն, ես կարծում եմ, ձեզ պետք է տեղեկացրած լինեն, որովհետեւ դա բավականին լուրջ կենտրոն է եւ երեխայի հետ վարվելու եւ հետագա խնամքի հետ կապված։ Հա՞։ Չէ, չէ։ Արբեսում ոչինչ չեն ասել։ Չէ, բայց ծնողները ունեն մի հատ շատ լուրջ բարդույթ, որ գուցե իմ կոլեգաները այդքան չնկատեցին, բայց ես ձեր հետ անցկացրեցի մի 20 րոպե, եւ ես տեսնում եմ, որ դուք ինքներդ ձեզանից իրականությունը ուզում եք թաքցնել։ Հենց կոնկրետ հայրիկի այն խոսքը, որ օրը կես ժամ է երեխան խաղում, դա այն խոսքը չէր, ինչ որ ինձ ասեցիք նախնական զրույցի ժամանակ։ Եվ նույնիսկ դուք ձեզանից մի թաքցրեք իրականությունը եւ մեզանից մի թաքցրեք իրականությունը, ընդունեք սկզբում այն, ինչ որ կա, որպեսզի հենց այդ կետից կարողանաք սխալները ուղղելով Կին Թորոսյան, առաջնահերթ խնդիրը հենց դա է, որ ընտանիքը չի ուզում ընդունել խնդիրը, որին լուծում պետք է տալ։ Պիտի հասկանալ, որ խնդիր կա։ Նաև իրենց համար, պարոն Մուրադյան, կարծում եմ, շատ անհասկանալի է, ինչ է կատարվում երեխայի հետ, այսինքն ախտորոշման հետ իրենք համաձայն չեն։ Նրանք հետևանքն են խնդիր տեսնում։ Ամբողջ առաջնահերթ հարցը սա է։ Բայց արդյոք խնդիրը չընդունել այդ խնդրին լուծում տալ։ Որ այո, նրանք անորոշ վիճակում են ամբողջովին։ Նրանք հարց երեխայի մոտ այդ մի հանգամանք օրինակի համար ինքնուրույն չկարողանալ կարիքները պահությունը։ Այո, դրանք նա տեսնում են խնդիր, ոչ թե տեսնում են պատճառ։ Դա տեսնում են ինչպիսի խնդիր, ամոթ է, ինչպես թաքցնենք դա, ոչ թե դա են լուծենք, այլ ինչպես։ Մարում են իրենք նաև մեկուսացված խնդրեմ, որպես իրենք չեն տեսնում, որ դա խնդրումների հերթականաշարունակ։ Դպրոցում էլ են նույն տեսակ երեխան, այսինքն դպրոցում նրան նեղացնում են, դա խնդիր է։ Ինքը չի շփվում։ Գնում է, կարող է երկրորդ ժամին, երրորդ ժամին նույն վիճակը անի, փոխտնօրենը զանգի, ասի Հասմիկ ջան, արի երեխին տար։ Դուք
Ուրեմն Հասմիկ ջան, նորից եմ հարց տալի, այդ իրավիճակից հետո շփողականությունը վատացավ իր, թե մինչ այդ էլ լավ չէր շփվում հասակակիցներին։ Չէ, ինքը միշտ շփող ա եղել։ Միշտ այդ իրավիճակից հետո երկրորդային բարդույթն է, որ պետք է երեխայի տան պայմանաշատել եւ հոգեբանական օգնություն է պետք այդ երեխային պատկերել։ Էրի ջան, արի գնա մի փոքր դրսում խաղար երեխեքի հետ, մի քիչ գոյնա մաքուրո, ես ինքս էլ եմ տարելիան։ Ի այդ մաքուրոդ են գնացել, բայց ինքը անընդհատ ուզում ա տուն գա, անընդհատ։ Իսկ իր հետ խոսել եք, իր վերաբերմունքը, իր խնդրի նկատմամբ ինչպիսինն է։ Շատ ծանրատանում։ Ոնց է իր բարերը, ինչպես է արտահայտվում դրա հետ կապված։ Ինքը մամոթա, բավորին վրից հոտ գա, երեխեքն ասեն։ Իսկ ներեղություն դուք շատ եք նախատում իրեն։ Ոչ, չեմ նախատել։ Ոչ։ Որտե՞ղ ստե մեկ այլ խնդիր էլ կա, էլի ասենք այդ ամբողջ խնդիրների հետ մեկտեղ ես ոնց հասկացա, երեխեն նորմալ դպրոց էլ չի հաճախում։ Ինչը ավելի է բարդացնում խնդիրների քանակը։ Հաճախում է, բայց չի շփվում։ Չէ, հաճախում ասում է դասղեկը կամ տնորինը զանգում են երկրորդ ժամին, երրորդ ժամին նման։ Չէ, ես հետո բերում էի ան փոխում, նորից տանում եմ։ Ես ուզում եմ հարցնեմ, վերջից անգամ երբ եք դուք եղել բուժ հաստատությունում, որը որ ասենք ձեզ ինչ որ բուժում կամ որևէ ուղղություն է տվել։ Ես ոչմ բուժում եղել եմ, դանդաղ 2005 թիվ եմ ես տեսնում, դրանից հետո կա։ Դրանից հետո շատ կենտրոններ են կարևորում փաստաթուղթ չեն տվել, այս երեխան մեր հիվանդը չի։ Չէ, գենետիկայի ինստիտուտ որ տարել եք, դրանից հետո ինչի՞ չեք դիմել մանկական նյարդաբանի, որպիսի Տուրետի բուժում ստանաք։ Իհարկե Տուրետը ինչ որպես այսպես ինքը չի գալիս լրիվ բուժման, ուղղակի պետք է վիճակը կարգավորել։ Մեզ չեն ասել, որ պիտի տանեն նյարդաբանի։ Լիքեն Մանուկյան, եկել են իրականում լսելու հենց գուցե այդ պատասխանները։ Տիկին Լենան, ձեր մայրիկը մեզ համար այլ բացահայտումներ արեց, եկեք լսենք նրա վերլուծությունը ընտանիքի ներկայիս վիճակի մասին։ Ծնված օրվանից է երեխեք, մեր տներ ունեն եղել, հետո բաժանվեցին, գնացին, ուրիշ տոմիկ ապրեցին, հետո ուրիշ տեղ էր։ Ես մինչև եվ իրանց օգնեմ, հիմի էլ եմ օգնում, թոշակ ենք ստանում, երկուսով ենք, հանդուչոլ եմ արել, իրանց օգնել եմ դրանով, երկու երեխ են հիվանդան, են մեզ տղենով միջնեկը, են մինը հանգարցակի կակազեց, են մի տղեն էլ է դա հիվանդա, չգիտենք, հնավորություն չունի, որ ազրջան տանի դիմի բժիշներին, որ օգնեն իրան, այդ հիվան դրեխանց ոնց պայ, որ երեք անգամ է դրեխին բանանում, պամպերսով ապահում։ Պաստորին մեծը նաև կակազում է և անմիզապահություն ունի։ Միշնեկնել կակազում է։ Դուք հասկանում եք, որ երեք երեխան էլ ունեն նյարդաբանական, կենտրոնական նյարդաբանական, օրգանական խանգարումներ ախր։ Դուք պետք է դիմեք նյարդաբանի, չկա տենց բան, որ լուծում չկա։ Նյարդաբանին դիմել ենք։ Որտեղ եք դիմել։ Երևան էլ ենք։ Սուրբ Գրիգորում ենք բերել, իանկասել են մեր հիվանդը չի, ասել են են միշնեք տղած, որ կակազում, ասել են տարեք շատ գիրք կարդացրեք, ինքը տարիների ընթացքում կանսկեն։ Արամիկյան, բայց դուք համաձայն չեք արդյոք, որ սրանք իրավիճակները, որոնք ամենօրյա վերահսկման կարիք ունեն, այդ թվում Տուրետի համախտանիշը, այդ թվում կակազելու կամ խոսքի եւ չգիտեմ ապարատի այլ խնդիրները, որոնք որ ոչ միայն վերականգնողական են ռեհաբիլիտացիոն պայմանականացած, այլ նաեւ ամեն օր սոցիալականի տեսանկյունից աշխատատար։ Այսինքն պետք է համայնքներում այդպիսի խնդիրներով առաջին հերթին զբաղվեն հենց տեղի բուժ հաստատությունները, որոնք պետք է ուղեկցեն երեխաներին և հետևեն ինչպես է դրանց իրավիճակը փոխվում, բուժում ստացվում, չստացվում և այլն։ Այստեղ խնդիր կա, որտեղ ծնողին ասել անել մի բան, որին ինքը բացարձակապես չի կարող տիրապետել, և մայրաքաղաքից ուղարկել նրանց վերադարձնելով ինչ-որ անհասկանալի պատճառաբանություններ և արդարություններ, ուղղակի անընդունելի է։ Ու ամբողջ խնդիրը նա է, որ տեսեք, սրտն եղել է, ընտանիքը նախ չի կարողանում ընդունել այդ հանգամանքը, երկրորդ հերթին ներս գցելու մեծ կարողություն ունի հայրը, ինչպես հասկանում եք, ներշնչելու։ Արդյուն Գինը տեսանյութում էլ ասաց, որ դրա պատճառով էր, որ եղավ սրտի կատվածը 2017 թվականի մարտի մասին։ 2017 թվականի մարտի 22-ին վել են Սուրբ Գրիգոր լուսավորիչ, չգիտենք, որ կպարկացնեն, էլի հետազոտն անուղարկե, պարկացրել են այդտեղ, 23-ին հետ է մեկը Երևան, գնալուց վատացել են,
23-ը երեկոյան ուշ ժամի շտապ օգնություն եմ կանչել, եկել են երկու ասեղ սրսկել են, ասել են կգնաս հիվանդանոց, քեզ տիրություն կանես, այնպես կարելի ասած։ Որ հաջորդ օրը գնացել եմ, ինձ սեռանի մացիով վերել են աստղ բժշկական կենտրոն։ Շտապ օգնության բժիշկները եկել են եւ ձեզ չեն տարել։ Տանանք հետ են հոսպիտալիզացրել, պարոն Մուրադյան, ասել են քեզ տիրություն կանես։ Դա դրանից իսկ մենք շառնակել ենք զարմանալ այդ ամեն ինչի վրա, որովհետև երեխաներին այնի չէ պետք է անել ամեն օր։ Չի արվելու, քանի դեռ մեր շտապօգնությունն էլ տեղում չէ։ Եվ տեսեք ինչ է տեղի ունեցել առաջին օրը, սկսել է զարգանալ սրտի սուր կաթվածը, եւ նա արդեն pašարել է ամբողջ սիրտը, ամբողջ արմի սուտկա կաթվածով նա տունը մնացել է, հետո իր ոդքով գնացել է հիվանդանոց, այսօր ինքը ունի սպի ամբողջ առաջնային պատով։ Հետո փորձել են ստենդավորել իհարկե, բայց այդ ստենդը արդեն ինչու՞ն է պետք, երբ որ ձևավորվել են հետ ինֆակտային բարդություններ։ Ուղղակի իմաստը գործողությունների գրագիտության եւ օգնելու նպատակը ստեղ չեմ հասկանում։ Տիկին Մանուկյան, չգիտեք իմաստը, որ եթե բժշկական շտապօգնության մեքենայով այդ դրոպեին տանեին, պետք է անվճար ստենդավորում նաեւ անեին, եթե չեմ սխալվում։ Եվ մենք այսօր ունենք, տեսեք, արդեն հետ ինֆակտային ձևավորված անևրիզմա, ունենք ծանր սրտային արդեն անբավարարություն, որովհետեւ եթե ինֆակտը կարելի լիներ, այսօր ամբողջ բժշկությունը գնում է կանխարգելման, ոչ թե գնում է ինֆակտը լրիվ տարածվի կայանա, հետո փորձենք ստենդ դնել, չգիտեմ ինչի համար այդ ստենդը դնենք, որ պատը պետք է սնուցի, եթե բոլոր պատերը սպիի մեջ են։ Եվ այդ պատճառով էլ բնակչությունը, երբ մենք հորդորում ենք, որ ոչ առողջապահությունը եւ ընդհանրապես նման խնդիրները առաջնային են, դուք դիմեք, անընդհատ դիմեք եւ այլն։ Եվ այն հասկանալի է, որ մարդիկ վախենում են, որովհետեւ պատկերացնում են, որ նախ ինչ որ մի բան անպատճառ կբացահայտվի, եւ երկրորդը դա կարժենա այնքան, որ ավելի լավ կլինի մեռնենք։ Նարեջան, դուք պատկերացեք Գուգարքից միջև Երևան, ինչքան ճանապարհը ծախս են այս մարդիկ տվել, ինչքան գնալ գալ է եղել, պերեդաչի տանել եւ այլն եւ այլն, որ այս ընթացքում անգամ մայրիկ այնտեղ ամենասկզբի տեսանյութում ասում էր, որ մենք ծախսերի տակ ենք ընկել բավականին, բայց միջև հիմա ախտորոշումը չգիտենք հստակ։ Եվ հիմա էլ Տիկին Լամարայի մոտ վերջնական ախտորոշումը, որը Տիկին Լամարան համոզված է, թե ինչ է, թղթերի մեջ չկա։ Մենք չպետք է մոռանանք կարևորագույն նախապայմանը հատուկ կարիքներով մարդկանց, հատկապես երեխաների պարագայում։ Ինչու դեռևս մինչ օրս հասարակությունը պատրաստ չէ անկալելով, որ ուղղակի մարդիկ տարբեր են եւ ամեն մեկը, հատկապես երեխաները, կարող են ունենալ տարբեր կարիքներ, եւ դա որևէ կերպ չի կարող զրկել երեխային հասարակության մեջ լիարժեք անդամ լինելու, իրեն դրսեւորելու իր չափով։ Բացարձակապես պարտադիր չի, որ բոլոր երեխաները լինեն տարբեր անծանոթ, անհասկանալի մասնագիտությունների կամ դրա համար պետք է առաջինը ծնողների հետ հոգեբանական բան կատարվի, հետազոտում կատարվի, որպեսզի ծնողները պատրաստ լինեն դրա։ Ոչ թե պարտական երեխայի խնդիրները, այլ անպայման այս ամենի մասին խոսքական ամենօրյա աշխատանքում, երբ բոլորը պետք է իմանան, ով ինչ ու ինչու ունի։ Մենք տեսնում ենք ծնողներ, որոնք որ իրենք ճնշված եւ շատ կաշկանդված են, ունեն ամոթի զգացում։ Իսկապես շատ ճիշտ նշեցիք, ամենակարևորը ծնողական վստահության փոխանցումն է այս դեպքում երեխայի նկատմամբ։ Եթե ծնողը այդ ապրումը ուտում է երեխայի փոխարեն, այսինքն մի հատ ինքն է ամաչում, մի հատ ինքն է սոցիալական ամոթ ապրում, անպայման դա փոխանցվում է երեխային, սկսվում է կապ ձևավորվել, եւ երեխան միայնակ մնում է իր խնդրի մեջ, չի կարողանում հաղթահարել։ Տեսեք, նաեւ հարևաններից մեկը շեշտում էր հատկապես սոցիալական բաղադրիչը այս ընտանիքի չլինելու, որովհետև Տիկին Գրետային ենք լսում, Հայրապետյան։ Իրեք երեխեն, իրեքն էլ հիվանդ են, ամեքը մի պրոբլեմ ունեն, կեսուրը հիվանդ է, ի վիճակի չնստի ապրելու, առանցին ուրիշի տան վարձով ապրում են, նպաստառու, նպաստով ապրող, ինքն էլ արտունը սրտիտ օպերացիա ալած տղայ։ Մենց տղեն երեխեն շատ տղայն, տակին դաժե կեղտոտում է այդ վիճակը, ուրասես տարել են, տոկոսների տակ, ուրասես տարել են, որ մի ինչ-որ լուծումը լի այդ ռեխին, մի ես քանի վախտնել էլի ժամանակնա, որ տանեն, բայց հնարդ չունեն, արդեն միլիոն ու կես պարտք ունեն։
Ճիշտ ասած, տեսանյութում լսեցինք, որ դուք ինչ որ վարկեր եք վերցրել, տոկոսներ եք վճարում եւ այդ գումար ծախսել եք երեխայի վրա։ Շատ կուզենայի հասկանալ հատկապես որ օղակներում է այդպիսի մեծ գումար պետք եղել, եթե մինչեւ հիմա կոնկրետ ախտորոշում չունենք այն կասկածով, ինչ որ կա ժիլ տուրետի համախտանիշը։ Ուրեմն սա այդ գումարները գնացել է երեւի կարելի ասած սա ճանապարհի գնալ գալուն, մեկ էլ հիվանդանոցներ գնալուն, որովհետեւ ամիս եղել է 5 անգամ ինձ Երևան եկան։ Մենք պարզապես չունենք վերջնական ախտորոշում, եւ եթե մենք խնդիրը չենք լուծել մինչեւ ախտորոշ, եթե փորձել ենք խնդիրը լուծել առանց ախտորոշում տալու, դա չգիտեմ, Բժշկուհի Մանուկյանը կասի, արդյոք դա ճիշտ է։ Ձեր դեպքում իհարկե մենք ունենք անվստահ ծնողի սինդրոմը, որտեղ դուք էլ չգիտեք հեշտական քայլ ինչպես անեք, բայց ես մի հատ բան տեսնում եմ։ Ես ձեռք անգամ ուղարկեցին Պարոշյան հասար գյուղ։ Ա, նևրոզների կլինիկա, հասկացանք, բայց նևրոզների կլինիկան երեխային ինչ պետք է անի, եթե մենք ունենք արդեն մտավոր հետամնացություն։ Ազգանունը բժշկի գրել են, ասել են Տարեկիրա մոտ գնացել եմ այնտեղ, այդտեղից ուղարկել են Պուշկինի փողոց մի հատ ուրիշ բժշկի մոտ, դի անուն ազգանունը կար գրած, այդտեղից ուղարկել էլի Սուրբ Գրիգոր, Սուրբ Գրիգորից ուղարկել են Արաքի, այդտեղից ուղարկել են վերականգնողական կենտրոն, ու ոչ ոք, ոչ մի փաստաթուղթ չի տվել, գնացել եք եմ ու արդեն այսպես շփվել եմ, գիտեմ այդ երեխին ուտում։ Ես ուզում եմ, որ հավաքվեն գլխավոր նյարդաբանները Հայաստանի, մանկական և նույնիսկ մեծահասակների, և անպայման կոնսիլիումի շրջանակներում մի հատ կարողանանք, որ եթե պետք է, չենք կարողանում, սպառել ենք Հայաստանի մեր գիտուժը, ուրեմն խնդրեմ դիմենք ուրեմն Արտասամանյան մեր ընկերներին։ Դեկին լամարա, պատկերացրեք, որ ձեր ասած կոնսիլիումը եթե հավաքեն, դրանով ես չեմ կարծում, որ կլուծի մեկ խնդիր։ Այսօր ես վստահ եմ, կան նմանատիպ շատ խնդիրներ, որոնք տվյալ մարդիկ համարձակություն են ձեռք բերել բարձրաձայն, նում են իրենց խնդիրը, շատ մարդիկ էլ փորձում են չբարձրաձայնել, ինչպես որ ձեր պարագայում կա այդ ամոթի զգացումը, այնպես էլ շատ-շատ ընտանիքներում ես վստահ եմ կա այդ ամոթից դրթված փորձում են չբարձրաձայնել այդ ամենի, բայց տվյալ պարագայում ընտանիքի մոտ ավելի շատ ոչ թե այդ ամոթի զգացումից է իրանց ընկճվածությունը, ես կարծում եմ իրանց մոտ անճարության մտնոլորտն է տիրում, որովհետև ընտանիքի 6 անդամներից 5-ը լուրջ առողջական խնդիր ունեն, չունեն համապատասխան ֆինանսական միջոցներ, սպառել են վարկ վերցնելու բոլոր տարբերակները, վարկը վերցրած 100%-ի վրա աճում է սարսափելի բանկային տոկոսների պայմաններում, մարդիկ չգիտեն, տանը աշխատող չկա, տանը միայն հիվանդ, դեղորայքը փողով, այն փողով, բժշկություն, սա մարդկանց մոտ անճարությունն արդեն չիմանալով ինչ անեն։ Իրականում այս վիճակում համայնքը ինչպես է փորձել կանգնել այս ընտանիքի կողքին, եկեք լսենք դադարից հետո։ Սականյանների ընտանիքի առողջական և սոցիալական խնդիրները նրանց ապակողմնորոշել է, անորոշ վիճակում նրանք այսօր մեր տաղավարում են, եթե մեզ նորեք միացել, ծանոթացեք թեմային։ Երեք երեխաների ծնողներ Արտժունն ու Հասմիկը անորոշ իրավիճակում են իրենց ավակ որդու առողջական խնդիրների պատճառով, որոնք ակնհայտ դարձան 2016 թվականից։ Ինքը դպրոցից տուն եկավ, ինքը տակը առած էր։ Սոցիալական խնդիրները դնելով մի կողմ, Էրիկի ծնողները փորձում են ամեն հնարավոր ու անհնարին քայլեր ձեռնարկել որդուն առողջ տեսնելու համար, սակայն մինչ օրս դա նրանց անել չի հաջողվում։ Շատ վատ վիճակում էր, միջև հիմա էլ ինքը շատ վատ վիճակի մեջ հայելի, որ ինքը ինչ-որ մի տեղ գնալու չի ուզում կատանից, ասում է ես տանը կմնամ։ Իրավիճակը ավելի բարդացավ, երբ 2 տարի առաջ Արձրունի առողջական վիճակը վատացավ ու ընտանիքը զրկվեց միակ աշխատողից։ Այդ ստրեսից ամուսնուս ոնց որ ինֆարկտ խփեց։ Ընտանիքը Լոռու մարզի Գուգարք համայնքից երկրի TV Մեկտոք շոուի տաղավար է եկել պատմելու համար առողջական խնդիրների ու սոցիալական վիճակի դժվարությունների մասին։ Անորոշ վիճակում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Անորոշ վիճակում այսօր Սականյաններն են երկրի TV Մեկտոք շոուի տաղավարում, եթե ցանկություն ունեք օգնելու նրանց, ապա խնդրեմ արձագանքեք այցելելով մեր պաշտոնական կայք www.kisabatslusamutner.com։
Եվ տաղավար վերադառնալով եկեք հաշկանանք համայնքապետանը ինչպես է փորձել ձեզ աջակցել։ Դիմել եք երբևէ, ինչ են առաջարկել ձեզ։ Համայնքապետանին չենք դիմել, մենք դիմել ենք մեր մոտի եկեղեցուն, որ ցանկ գիտ օգնեն ու որ բան չենք ստացել իրանցից։ Եկեղեցուն ինչ նկատի ունեք։ Եկեղեցին չէ։ Մեր առաջնորդանն ենք դիմել։ Հասմիկ ջան, ու՞մ եք դիմել հիմա։ Մենք մարզպետարան ենք դիմել, 15,000 դրամ են տվել, որ երեխային բերել ենք Երևան։ Մի անգամ։ Մի անգամ է տարել։ Մեկ է եկեղեցուն ենք դիմել, որ իրանք էլ են գումար տվել, որ էլի բերել ենք երեխին Երևան։ Եկեղեցի ասվածը ո՞րն է։ Մեր մոտի առաջնորդան է, էլի մեր։ Լավ, եկեք լսենք ձեր համայնքապետին։ Պարոն Աշոտ Աշուղյանն է մեզ հարցազրույց տվել։ Արթուր Սակարյանը հիմնական մեր գյուղի բնակիչա, ծնունդով ստեղից է։ Իրանք բնակվում են ոչ իրենց բնակարանում, ինչքան գիտեմ անվճար, տերը ստեղ չեն, դրսում են իրանք ընտանիքով, երեխեքով, երևի պայմանավորվել են, որ տիրություն անի տանն էլ մնա։ Մի երկու անգամ անձամբ զրույց եմ ունեցել, եկել է, ճիշտ ասած, դա շուտ է եղել, չեմ կարող հիշել, թե ինչ, բայց հիշում եմ, որ ստենդափավորման գնում էր ինչ, որտեղ էլի։ Բայց ընտանիքի տենց երեխու բան, ճիշտ ասած, մանրամասը չգիտեմ, ինքը աշխատանք ունի, ինչ ունի, ճիշտ ասած, չեմ հիշում, բայց ինչով դիմաց լինի, ինչ հնարավորություն ունենում ենք մարդկանց օգնում ենք։ Ինքը նորմալ տղա է, մի քանի անգամ եկել գնացել աստեղ, մենք զրուցել ենք, բայց ընտանիքի մասին տենց մանրամասը տեղյակ չեմ։ Տղամարդը միտեղ պետք է աշխատի, եթե առողջ, չգիտեմ, այդ ստենդից, ստենդավորումից հետո թոշակի գնացել է, չի գնացել, կամ դա արդյոք ստենդավորումը օգնում է կարկանելու, որ սոցիալական վճարը ստանա, էլի, չգիտեմ։ Պաստորեն, ձեր համայնքն այնքան մեծ է, որ գյուղապետը չի հասցնում իմանալ ուղղակի բոլոր բնակիչներին, հատկապես երբ երեք հիվանդ երեխա ունենք տանը, ավելին նա չգիտի ինչպես եւ ում ինչպիսի կարգեր եւ սոցիալական օգնություններ են հասնում, ուղղակի հիանալի է, ցնցող, երևի թե պետք է օրինակ վերցնեն նաեւ մյուս գյուղապետերը, ինչպես է պետք շփվել, այցելել կամ առավել եւս չայցելել համայնքի բնակիչներին։ Նարե ջան, կարծում եմ դա ոչ թե չգիտեր, այլ ուղղակի կարևոր չէր, որ հիշեր իր համար։ Բայց դուք զրույցներ ունեցել եք այս գյուղապետի հետ, ձեր համայնքապետը երբևէ ձեզ հետ զրույցներ ունեցել է, ասաց գնացել եք, զրուցել եք։ Ասենք իր հետ զրուցել է, ասենք բարև, բան մեկել եմ երկու անգամ, ասենք իրան դիմել եմ, սարկի թղթերի ստորագրել ու բանի պատճառով ձեր երբևէ որևէ օգնություն, որը չէր հիշում ձեր գյուղապետը, ասում էր համայնքապետը, որ տվել են օգնություն, բայց չի հիշում, եղել է։ Չէ, չի եղել։ Ինչի համար, դա ավելորդ է։ Օգնություն չի եղել։ Չկա որևէ օգնության կարիք, ոչ առողջապահական, ոչ սոցիալական, ոչ աշխատանքի, ոչ կրթական, ոչ մի օգնության կարիք չունի այս համայնքում, այս ընտանիքը։ Հարգելիս, ասեմ ավելին, մենք այստեղ ունենք եւս մեկ խնդիր, սիրելի տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ։ Գիտեք, եկեք այդ ինքնակառավարման մարմնի ինստիտուտը կամ լրիվ դուք վերացնում եք ձեր քայլերով, ձեր անպատասխանատու պահվածքով, կամ լրիվ ոտնատակ եք տալիս, ավելի լավ կլինի դուք չոր պաշտոնական հաղորդագրություն տաք, արել եմ թե չեմ արել, քանսի ես կանգնես, մտածես, վերացական անենց ձևով խոսես, որ ավելի վիրավորական լինի եւ ընտանիքին եւ այդ երեխաների հանդեպ։ Ամենևին չփորձելով որևէ կերպ արդարացնել համայնքի ղեկավարին, բայց չեմ էլ փորձի նաև նույն կերպ վերաբերվել։ Լավ, համայնքի ղեկավարը, ասենք օրինակ ընդունեց, օգնեց ընտանիքին եւս 50,000 դրամ վճարեց, դրանով մարդկանց խնդիրը չի լուծվում, մարդկանց խնդիրը ավելի խորքային է։ Մարզպետանը 15,000 դրամ տվեց մի անգամ եկան, համայնքը 50,000 դրամ տվեց եւս երկու անգամ, հետագան որն է։ Անդրանիկյան, եթե ամեն պաշտոնյա իր աթոռի վրա կատարի հասանելիքի չափով, մենք կունենանք լիարժեք ուրիշ իրավիճակ, ճիշտ է։ Հիանալի կլինի, բայց ասենք տվյալ պարագայում համայն էլի եմ ասում ամենևին չարթարացնելով համայնքի ղեկավարին։ Նման պարագայում ինչ պետք է աներ համայնքի ղեկավարը։ Բայց խոսքը անելիքի մասին չի։ Այդ վերաբերում օրենքի տալ
եթե գոնը օգնի, բարոյականը մի կողմ օրենքի տեսանկյունից ինչ պետք է անել համայնքի ղեկավարը։ Ես համաձայն եմ պարոն Գալիկյանին, ասենք 10 անգամ օգնեց, հետո այս մարդը ավել չի կարա։ Այս մարդը 50000 դրամ օգնեց, հետո դիմա նկարներ, պետության պատկերներ։ Այն մասով, որ նրանք պետք է խնդիրը բարձրաձայնեին, առաջին հերթին ուղարկելով նրանց տարբեր առողջապահական հաստատություններ, այսինքն համայնքը տեղում է, ոչ թե երբ գումար է վճարում, այլ երբ բացահայտում է տեղական ինքնակառավարման մարմինը պետք է կատարի, դա պետք է ձեռնամուխ լինի տարածքային կառավարման մարմինը, իդեմս մարզպետանի առողջապահության վարչության, ոչ թե համայնքի ղեկավարը, այո, այո, իհարկե, բայց համայնքի ղեկավարը այդ թվում նույն այդ առողջապահության վարչությանը տեղյակ պահելու հնարավորություն ունի, ունի, չէ՞, ես վստահ եմ տվյալ առողջ ճապաուցյան վարչությունը լավ էլ քաջատեր։ Պարոն Գալիկյան, նախը նրանք են դե նույն ասում 50-50000-ն են տալու, մաքսիմում։ Մաքսիմում, այսինքն եթե տվյալ վարչությունը տարածքային կառավարման մարմնի ունի համապատասխան լիազորություն ամբուլատորիայի հետ միասին ուղեգիր տա, տեղական ինքնակառավարման մարմինը նման լիազորություն չունի։ Դե հիմա տեսեք ուղեգիրը, հիմա տեսեք, ասենք ուղեգիրը տվել է ամբողջ հարաբերության տարածքներով, բուժհաստատություններով մանեն եկել, միչև որը նորից կրկնվում են վերջին ախտորոշում, ո՞րն է տեղական ինքնակառավարման մարմնի խնդիրը ստե։ Էդ եմ ուզում հասկանամ։ Տեղակ լավ տեղական ինքնակառավարությունը, տեղական ինքնակառավարման մարմինը, պարոն Խորշուդյան, շատ ուշադիր է տեղեկացրելա տարածքային կառավարման մարմնին, առողջապահության վարչությանը մարզպետարանի, չի տեղեկացրել, թերացել, թերացել է, չի հիշում տեղեկացել է թե ոչ, թերացել է այդ հարցը, չեմ կարծում որ այս խնդրի մեջ ամենա լուրջ խնդիրը դա էր, բայց նույն հավանականությամբ տվյալ մարզպետարանը լավ քաջա տեղյակական խնդրից ավելին մեկ անգամ որ կարելի էր որպես սոցիալապես անապահով տար ուղեգիր մարդիկ գնային համապատասխան բուժհաստատությունում վերծրած վարկի գումարները չծախսեն հետ հաստատությունների վրա, այդ ուղեգիրը կարող է տալ, պարոն Գալիկյան, ներեգություն, ձեր սկզբունքներով եթե մենք առաջնորդենք, նշանակում է մեզ տեղական ինքնակառավարման մարմիններ պարզապես պետք չեն, եթե կան նույն բանն է, չկան նույն բանն է, եւ էականը լինելու է 50000 կառավարման մարմինը, բացառությամբ նրան, որ կատարի համապատասխան տեղեկություն տրամադրելու եւ հաղորդելու ֆունկցիաներ ունի, բազմաթիվ խնդիր, ես էլի եմ ասում, ամենևին չարթարացնելով համայնքի ղեկավարին, բայց լավ, եթե համայնքի ղեկավարը տվյալ պարագայում տեղական ինքնակառավարման մարմինը չի տեղեկացրել տարածքային կառավարման մարմնին, թերացել է իր գործողությունները։ Լավ, ընդունեցինք, չենք արդարացնում իրան, բայց այն կարևոր օղակը, որ պետք է ձեռնամուխ լինի մարդկանց խնդիրը լուծելին, տեղում չի, չի անում, իսկ մեկ փոխարենը, մեկ փոխարենը մի կարույցի, այո, մեկ մի կարույցի ենք մեղադրում այս հարցում, որի ֆունկցիաները այս խնդրում ամենաչնչինն է, ոչ մի դեպքում, իրականում իմ համար շատ կարևոր է, որ այդ խողովակը, որը պիտի սկսի համայնքապետից եւ պիտի գնա մինչեւ վերջ, պիտի աշխատի ճիշտ։ Ի վերջո ինչի համար է ստեղծված այդ խողովակը, եթե պիտի միայն վերջում լուծեն, բայց այդ խողովակը դրա համար է, չէ՞, որ ճիշտ հարցերը հասնեն համապատասխան սենյակներ։ Հիմա տեսեք, պարոն Մուրադյան, պարոն Արծրունը, հա, ունի հաշմանդամության երրորդ կարգ եւ բացարձակապես իրավունք ունի ծանր աշխատանք կատարելու։ Ստանում է ինչ որ չնչի թոշակ եւ ինչպես ինքը պետք է շարունակի այդպես ապրել եւ ստանում է 8 հատ դեղ, չէ՞ ճիշտ է։ Այդ դեղորայքը ստանում եք ձեր ամբուլատորիայից։ Այդ դեղորայքը ստանում եմ 3 հատ 50%-ով ամբուլատորիայից, այն մնացածը առնում եմ։ Ահա, հիմա այս մարդը ինչպես պետք է շարունակական իր գոյատևությունը պաշտպանի եւ առողջությունը պաշտպանի, որտեւ իր առողջությունը հիմա շատ ծանր իրավիճակում է գտնվում։ Եկակ իմ նույն ասացի, որ մարդկանց ոչ թե խնդիրը ամոթի զգացումն է, այլ անճարության, որ ընտանիքի 6 անդամից 5-ը ունեն խնդիր եւ մարդիկ են տարբերակ չունեն։ Եվ նաե պարոն Գալիկյան, փոքր օգնությունը, տեսեք պատկերն ինչպիսին է, մայրը հիվանդ երեխաների պատճառով տանն է, հայրը չի աշխատում, ոչ մի ֆինանսական օգնություն չկա եւ մենք պետք է ասենք փոքր օգնությունը իմաստ չունի, որտեղ պետքա մեծը։ Ես չեմ ասում իմաստ չունի, ես ասում եմ այդ օգնությունը 50000 դրամ, որ ավել չի կարա տեղական ինքնակառավարման մարմինը տա, հարցի լուծում չի, իհարկե յուրաքանչյուր օգնություն իմաստ ունի, բայց հարցը պետք է լուծվի ավելի խորքայինն այն, դա եմ ասած։ Իրականում հարցին լուծում պետք է տալ, ձեզ առողջություն եւ ամենակարևորը խնդրում եմ առաջին հերթին դու փորձել դուրս գալ այդ ընկճված վիճակից, մեր մասնագետ
մետրից յուրաքանչյուրը վստահ եմ իր օգնությունը առաջարկում է ձեզ։ Եկեք միասին օգնենք այս ընտանիքին, եթե դուք էլ ունեք հնարավորություն միանալու մեր գործին, ապա արձագանքեք այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։